Ենթադրելով, որ Հայաստան դաշինքի իմ կողմից նախաձեռնած օրենսդրական նախագծերը մշտական հանձնաժողովներում իմ քայլականների, ԿՊԱ-ականների կողմից մերժելուց հետո, բացասական ներդրակացություն տալուց հետո ազգային ժողովի նույնիսկ օրակարգ չընդգրկելուն, նույն ԿՊԱ-ականների միաձայն քվեարկության արդյունքում ես նպատակահարմար գտա ձեր միջոցով, լրագրողների միջոցով համառոտ ներկայացնել, թե ինչ նպատակներին հետապնդում այս նախաձեռնությունները. Առաջինը խմբակցության կողմից ներկայացված օրենքների փաթեթներ, որի առանցքը կենսաթոշակները և նպաստները յուրաքանչյուր տարի ինդեքսավորելու, այսինքն գնաճը ամեն տարվա հաշվի առնելով կանոնավոր ինդեքսացնելու նպատակ էր հետապնդում, որովհետև գները աճում են, հատկապես պարենային ապրանքների գները, մարդկանց եկամուտները նույնն են, և պարզ է, որ ամեն հաջորդ տարի նույն ստացած կենսաթոշակով նպաստով մարդը շատ ավելի քիչ ապրանքներ, ծառայություններ կարող է գնել, քան թե հաջորդ տարի, և քաղաքակիրթ աշխարհում ընդունված է մեխանիզմ գնաճի ցուցարիչին համապատասխան ինդեքսավորել մարդկանց եկամուտները և ամեն տարի բարձրացնել։ Բնականաբար այս նախաձեռնությունը վերաբերելու է 480,000 մեր կենսաթոշակառուներին, 80,000 մեր նպաստառուներին և դա ընդհանուր կասեմ արդեն բոլոր օրենքների վերաբերյալ ԿՊ-ի մասին։ Հաջորդ օրենքը հետևյալն է. այսպիսի մի իրավիճակ է մեր օրենսդրությամբ, որ կենսաթոշակառուները պարտավոր են, ովքեր որ անկախ են ստանում իրենց կենսաթոշակները, ամեն տարի մեկ անգամ առնվազն այցելել բանկ, որտեղ իրենց հաշիվն է, ներկայանալ և ապացուցել, հայտարարություն տալ, որ իրենք գտնվում են Հայաստանում։ Պատկերացրեք, սա ինչ է նշանակում։ Մոտ 550,000 մարդ տարին մի անգամ պարտավոր է այս գործողությունը կատարել՝ ժամանակ, ծախսեր և այլ և այլ։ Մինչդեռ մենք ունենք սեքս համակարգը, որը հստակ ցույց է տալիս, թե մարդը Հայաստանում է, թե Հայաստանում չէ։ Մեր առաջարկությունն էր, որ մարդկանց թոշակից չզրկեն, որովհետև եթե չգնաց տարին մեկ անգամ զրկվում է թոշակից, մեր առաջարկությունն էր, որ պետությունը իր պոզիտիվ պարտականությունը կատարի, մանավանդ դրա համար ունի բոլոր նախադրյալները և տեղեկատվական բազաների միջոցով, համադրումների միջոցով, միջնականացման միջոցով պարզի, թե մարդը Հայաստանում է գտնվում, թե ոչ։ Կառավարության միակ արգումենտը փաստարկը, որ կան դեպքեր, և դրանք եզակի են կամ շատ փոքրթիվ են, որ հնարավոր չի լինի միջնականացնել, որովհետև երկհաղաքացիները կարող են մտնել Հայաստան մեկ անձնագրով, դուրս գալ մյուս անձնագրով, բայց սրա մեխանիզմներն էլ կան, ի վերջո կա Հայաստան ԱՊՀ երկրների համաձայնագիր կենսաթոշակառուների վերաբերյալ, կան նաև բազմաթիվ այլ 21-րդ դարում այսօրվա թվային աշխարհում մեխանիզմներ նույնականացնելու, և նախապես ասեմ, որ այս օրենքները մենք նախաձեռնել էինք սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին, բնականաբար այն ժամանակ առաջարկում էր 2022 թվականի հունվարի 1-ից ուժի մեջ մտնել, բայց նկատի ունենալով արդեն ժամանակը և ֆորբիջեն հաստատվածը, ես նաև առաջարկել էի, որ այս բոլոր օրենքները ուժի մեջ մտնեն 2023 թվականի հունվարի 1-ից, ինչը հնարավորություն կտար ունես 10 ամիս օգտագործել այս փոքր տեղեկատվական խնդիրները լուծելու, բայց դա հնարավոր կլիներ որակյալ աշխատանքի դեպքում, ինչը հակացուցված է, կարծում եմ, այս կառավարությանը։ Մեր քաղաքացիները 480,000 թոշակառու և 11,000 նպաստառուներ այսուհետևս ստիպված են լինելու ամեն տարի մեկ անգամ գնալ բանկ և հաստատել, որ իրենք Հայաստանում են։ Երրորդ նախագիծը ինչ է ասում։ Երրորդ նախագիծը, քանի որ այս կառավարությունը իր ծրագրում 21-26 թվականների արձանագրել է, որ
մինչև 2026 թվականը պետք է նվազագույն կենսաթոշակը հավասարվի պայմանային զանգուղի արժեքին, իսկ միջին կենսաթոշակը հավասարեցվի սպառողական նվազագույն զանգուղի արժեքին. Այսօր նվազագույն կենսաթոշակը 26,500 դրամ է, միջին կենսաթոշակը 43-44,000 դրամ, իսկ այսօր պարենային զամբյուղի արժեքը, միայն պարենային զամբյուղի արժեքը 37,800 դրամ է, իսկ սպառողական նվազագույն զամբյուղի արժեքը 71,000 դրամ է։ Պատկերացրեք, այս թվերը ամեն տարի աճելու են, և մենք այսօր նույնիսկ ամենանվազագույն կարիքները մեր անապահով շերտերի չենք ապահովում։ Եվ առաջարկությունը վերաբերում էր, որ ոչ թե սպասենք մինչև 26 թվական, այլ հստակ ժամանակացույցով յուրաքանչյուր տարի ավելացնելով կենսաթոշակների չափերը, նվազագույն և միջին, բայց աստիճանաբար 2024 թվականին կլիներ նվազագույն զամբյուղի արժեքի 70%-ը, 25 թվականին 80%-ը, և այսպես շարունակ, որպեսզի մենք կարողանայինք կանխատեսելի իրավիճակ ստեղծել մեր քաղաքացիների համար։ Ներողություն եմ խնդրում, օպերատորներ, խնդրում եմ լրություն պահպանել։ Որովհետև թոշակառուներ չեն օպերատորները, դեռ չեն գիտակցում իրանց գլխին գալիքը։ Եվ վերջին նախաձեռնությունը, որ իմ կողմից էր արված, պետական գնումների մասին օրենքում էր։ Պետական գնումների մասին օրենքը ես ներկայացրեցի, եթե հիշում եք, կամ եթե հետևել եք, տեղեկանք մեկ անձից գնումներ կատարելու։ Եվ այս տենդենսը շարունակվում է։ Փաստորեն 2017 թվականին մենք ունեցել ենք ընդամենը 50 գործարք մեկ անձից գնում կատարելու, 18 թվականին ունեցել ենք 27 գործարք, կարծում եմ հասկանում եք, 18 թվականին եկել էր այս իշխանությունը, դեռևս բացարձակ ոչ բանի չէին տիրապետում և այս սողանքներին չէին տիրապետում, եղել ընդամենը 27 գործակ, որտեղ տարվակեսից էր և դեռևս չէին խորացել հնարավոր տարբերակների մեջ, 19 թվականին ունեցել ենք 195 գործարք, 20 թվականին ունեցել ենք 778 գործարք, ես իմ ելույթում ասացի, որ սրա մի մասը բնական է պայմանավորված է համաճարակով և պատերազմական իրավիճակով, բայց վստահ եմ, որ եթե այս բլոկները հանենք երկու բլոկները, առնվազն 200-300-ի կարգի սովորական մեկ անձից գնումներ են կատարվել։ Դուք հիշեք, օրինակ ես այս մասին շատ եմ խոսել, անկախության 30-ամյակի մոտ 2 միլիոն դոլարի մեկ անձից գնումը առանց մարցույթի անհայտ ծագման փողերով և այլն։ Եվ 2021 թվականին 244 գործարքի արդեն կատարվել, միայն 3 եռամսյակում, 4-րդ եռամսյակը չհաշված։ Իսկ քանի որ ըստ ավանդույթի մեկ անձից գնումները կուտակում են ավելի տարեվերջ, ես վստահ եմ, որ այս թիվը 300-ից անցնում է։ Ինչն է պատճառը սրա։ Գնումների մասին օրենքի 35 հոդվածը 5 հիմքեր է նախատեսում, որով հնարավոր է միանձից գնումներ կատարել։ Սրանք բոլորը հստակ, 5-ից 4-ը շատ հստակ ձևակերպած, ուրեմն հիմքեր են, անհնար է այստեղ խախտումներ թույլ տալ նորմալ վերահսկողության պարագայում, և մի կետք այստեղ, որը տարածական մեկնաբանությունների, կամայական մեկնաբանությունների տեղիք է տալիս, քանի որ այստեղ խոսքը գնում է արտակարգ իրավիճակ եզրույթի մասին և չնախատեսված իրավիճակ եզրույթի մասին։ Մենք առաջարկում ենք այս երկու եզրույթները հստակ ձևակերպել, մի պարագայում սա արտակարգ իրավիճակների մասին օրենքի պայմաններին համապատասխան, մյուս տարբերակը, գիտեք, յուրաքանչյուր գերատեսչություն, յուրաքանչյուր նախարարություն դեռ նախորդ տարվա եսերից ծրագրում է իր հաջորդ տարվա անելիքները, և հստակ գիտի, թե ինքը ինչ գնումներ է կատարելու։ Թույլ տալ միայն այն պարագայում, որ
ինքը նախապես դա չի ծրագրավորել, այդինքն ծրագրավորել է, բայց կարող են տարբեր պատճառներով մրցույթները չկանալ, այդ պարագայում միայն թույլ տալ գնումների մրցույթը։ Մեզ համոզումով սա բավական արդյունավետ կարող էր լինել տնտեսվարողների միջև մրցակցումն ապահովելու, տարբեր խոչընդոտները վերացնելու, որովհետև իմ տեղեկատվությամբ և ինֆորմացիայով այստեղ ևս վարպետացել են արդեն բավականին և կարողանում են նաև մի շարք տնտեսվարող սուբյեկտների սևցահարկերում հայտնվելով մոնոպոլացնել տվյալ ոլորտները։ Դա կատարվել է հանրահայտ գովերքվող ասֆալտապատման աշխատանքներում, դա այժմ փորձում են իրականացնել նաև շինարարության ոլորտներում։ Կարծում եմ, որ այս չորս նախաձեռնությունները, մյուսի մասին խմբակցության հետո կասեմ, իսկապես առնչվում էին մեր 100 հազարավոր քաղաքացիների և այն խոստումները, որ այս կառավարությունը տվել է, և այն նպատակները, որ նաև ձևակերպել է իր ծրագրում, 21-26 թվականի ծրագրում, ամբողջովին համահունչ էին այս նպատակներին, բայց, ինչպես ասում են, խոսքը մի բան է, խոստումը մի բան է, իրականացումը բոլորովին այլ։ Եվ ամենավատը, որ չունենալով որևէ լուրջ արգումենտ այս նախագծերի վերաբերյալ, իմ քայլականները թույլ չտվեցին նույնիսկ, որ սա ազգային ժողովի օրակարգ մտնի, քննարկվի և մարդիկ մեր հասարակությունը տեղեկանան ինչին են դեմ իրենց իշխանությունները։